Քրեական ոստիկանության գլխավոր վարչության և Շենգավիթի բաժնի ծառայողների համատեղ ձեռնարկած տևական օպերատիվ միջոցառումների արդյունքում ապրիլի 11-ին Երևանի Մանանձյան փողոցի բնակարաններից մեկում հայտնաբերվելու Շենգավիթի բաժին բերման է ենթարկվել առանձնապես ծանր հանցագործության մեղադրանքով հետախուզվող 28-ամյա մի տղամարդ։ Հիշեցնենք, որ անցած տարվա ապրիլի 9-ին Կարմիր Բլուր գերեզմանատան տարածքում Սքո սրահի հարևանությամբ հոգեհանգստի արարողության մասնակիցների ներկայությամբ մի խումբ ինք վիճել էին։ Այդ ընթացքում 28-ամյա երիտասարդն իր մոտ ապօրինի պահվող հրազենից կրակոցներ էր արձակել միջադեպի մյուս մասնակիցների ուղությամբ, պատճառելով մարմնական վնասվածքներ։ Տուժողները հոսպիտալացվել էին Երևանի տարբեր բուժ հաստատություններ։ Դեպքի վայր մեկնած օպերատիվ քննչական խմբերը տարածքի զննությամբ հայտնաբերել էին առնանման հետքեր, կրակված պարկուճներ, կրակոցների հետևանքով վնասված Մերսեդես Մակնիշի ավտոմեքենա, որի սրահում գնդակ կար։ Դեպքի արդիվ հարուցվել էր քրեական գործ քրեական օրենսգրքի մի քանի հոդվածների հատկանիշներով, այդ թվում սպանության փորձի։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների և քնչական գործողությունների արդյունքում իրավապահները տվյալներ էին ձեռք բերել կրակոցներ արձակած անձի ինքնության վերաբերյալ, այնուհետև հայտարարվել էր հետախուզում։ 28-ամյա երիտասարդը կալանավորվել է։ Քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։